Գավառի կենտրոնական հրապարակում նախատոնական տրամադրություն է։ Բնակիչներն այստեղ հավաքվել են մասնակցելու տոնածառի լույսերի վառման հանդիսավոր արարողությանը։ Մինչ կվառվեն լույսերը, ներկաները վայելում են համայնքապետարանի կողմից կազմակերպված շոու ծրագիրը։ Փոքրիկներին զբաղեցնում են իրենց սիրելի մուլտհերոսները, ֆոտոզոնաներում լուսանկարվում են, իսկ DJ-ը ապահովում է պարային տրամադրությունը։ Էլ ինչ տոնական միջոցառում առանց Ձմեռ պապի։ Միջոցառման մասնակիցներին միանում է նաև Ձմեռ պապը և իր ներկայությամբ ամբողջացնում տոնական տրամադրությունները։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Եղեք առողջ ու երջանիկ։ Այնուհետև գեղեցիկ սպասումներով ու բարի մաղթանքներով վառվում են տոնածառի լույսերը։ Զարդարված և լուսավորված գավառի կենտրոնական հրապարակը մասնակիցների համար դառնում է իսկական տոնական միջավայր։ Լավ է, շատ հրաշալի է։ Ամեն ինչի շնորհակալ ենք, շնորհակալ ենք կազմակերպելու, այսպես գեղեցիկ զարդարելու մեր քաղաքը։ Թող գալիք տարում միայն հաջողություն տիրի քաղաքում, աշխարհում, Հայաստանում։ Փորձել ենք համայնքապետարանի եւ մեր համայնքապետարանի ենթակա կազմակերպությունների աշխատակիցների ներգրավմամբ, կոմունալ սպասարկում եւ բարեկարգում համայնքային հիմնարկի աշխատակիցների անմիջական ներգրավվածությամբ տոնական միջավայր ստեղծել եւ յուրաքանչյուր տարի դրան ավելանում են տարբեր ատրիբուտներ, տարբեր դեկորացիաներ եւ վստահ եմ, որ մեր բնակիչները, համայնք այցելողները նորովի են բացահայտում տոնական գավառը։ Եվ չնայած ցուրտ եղանակին, հրապարակ եկած բնակիչները եւ հատկապես փոքրիկները մինչեւ ուշ երեկո վայելում են տոնական գավառն ու միջոցառումը։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։